Համարտավորված լինի Հայաստանի Հանրապետությունում ազատության կանխավարկածի գաղափարը։ Սա նշանակում է, որ ազատությունից զրկված ցանկացած անձի նկատմամբ, եթե վերվում է դատարան կալանքի կալանավորման նպատակով, դատավորը պետք է հետ շարժվի ազատության կանխավարկածի գաղափարով։ Բայց մեր ուսումնասիրությունները, մանրամասն վերլուծությունները հնարավորություն են տալիս ինձ մի հետևություն անել, որ Հայաստանում գործում է կանանքների բավարարման բավականին բարձրշեմ, անթույլատրելի բարձրշեմ, եւ օրինակ ուսումնասիրությունները, եթե վիճակագրական թվերով ասեմ, ճիշտ է, միջնորդությունների ներկայացման առումով վարույթ իրականացնող մարմինների կողմից նվազման միտումը մենք բացելուք, բայց այդ միջնորդությունների իհարկե ինչը շատ չէ, բայց այդ միջնորդությունների թվի 90%-ից ավելին բավարարվում է դատարանների կողմից։ Եվ սա նշանակում է իհարկե սա բերում է այն հետևության, որ դատաների կողմից կանանքի կիրառության հիմնավորվածության կանխավարկածն է կիրառում, այսինքն բոլորովին հակառակ սկզբունքն է գործում, և կանանքը բացառիկ դեպքերում այն էլ որպես վերջին միջոց կիրառելու կայուն պրակտիկա մենք չունենք այսօր։ Դա նաև գալիս է օրենսդրական կարգավորումներից։ Այսօր ցավոք Հայաստանի քրեական դատավարության օրենսգիրքը այն սկզբունքով է կառուցված, որ դրդում է, որպեսզի դատավորը կամ վարորդ իրականացնող մարմինը սկզբում փորձի հասկանալ կանանքի կիրառելը, եթե չէ, եւ հետո անդրադառնալ մյուս խափան միջոցներին։ Իրականում պետք է լինի հակառակը, պետք է սկսել այլատրանքային խափանման միջոցներից եւ այդպես աստիճանական, եթե այսպես պատկերավոր ասեմ, բարձրանալ վեր, եւ կանանքը թողնել ամենավերջինը, վերջին հնարավորը։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծի ընդունումը համարում եմ հրատապ։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծում առկային լուծումներ, որոնք սկզբունքորեն կփոխեն Հայաստանի իրավակիրառ պրակտիկան կանանքների առումով, եւ այս առումով ես ամեն ժամք գործադրելու եմ եւ աշխատել եմ նորաձիգ խորհրդարանի հետ իմ նոր լիազորությունների կարգավիճակի շրջանակում, որպեսզի նպաստենք այդ նախագծի ընդունմանը։ Ես ուզում եմ ասել, որ հատկապես խնդրահարույց է ինձ համար առաջին հատյանի դատարաններում դատարանների կողմից կանանքի կիրառության պրակտիկան։ Իհարկե անհատական գործերով, կոնկրետ գործերով միջամտելու իրավունք թե մարդու իրավունքների պաշտպանը չունի, բայց սա չի նշանակում, որ ես ինձ կարող եմ զրկել այդ հնարավորությունից ընդհանուր վերլուծություններ չանելու կամ ուսումնասիրելու համար առկա վիճակը։ Չի կիրառվում վճռաբեկ դատարանի նախադեպային պրակտիկան կամ բավարար չի կիրառվում։ Մենք ունենք որոշումներ դատարանների ուսումնասիրած, որտեղ նաև վճռաբեկ դատարանի նախադեպային պրակտիկան, որը ես շատ եմ կարևորում վերջին տարիների, և 2006 թվականից հետո հատկապես զարգացավ այս նախադեպային իրավունքը, բայց նաև կան որոշումներ, որտեղ ձևական բնույթ են կրում հղումները այդ ակտերի։ Եվ ասեմ դες նաև ևս մի հարց, որ մտահոգիչ է նաև կալանքների ժամկետների երկարացման հարցը։ Ընդհանրապես կալանքի ժամկետի երկարացումը պետք է չափազանց խիստ լինի, եւ սա վճռաբեկ դատարանը նույնպես արձանագրել է։ Եվրոպական դատարանի նախադեպային պրակտիկան էլ է սա։ Մասնավորապես պետք է երկարացնել կարելի է միայն այն դեպքում կանանքի տակ պահելու ժամկետը։ Եվ շարունակվում է հիմնավոր կերպով մենք ունենք հիմքեր պնդելու համար, որ շարունակվում է անձին քրեական հետապնդման հետ առնչությունը, այսինքն քրեական հետապնդման ենթարկելու անհրաժեշտությունը, և գործադրվել է նաև պատշաճ ժամասիրություն վարորդ իրականացնող մարմնի կողմից, բացի այդ առկա են նաև շարունակական հիմքեր անձին կանանքի տակ պահելու համար։